Դերասան Թելման Խաչատրյանը մեկնել է Հունաստան։ Այս մասին նա իր հետևորդներին տեղեկացրել է ինստագրամյան էջի սթորի բաժնում, տեղադրելով լուսանկարներ, որոնցից գրել է «Թռչիր, ինձ հետ»։ Նշենք, որ դերասանն այս շրջանում նկարահանվում է «Մեր թաղի տղերքը» հեռուստասերիալում, որտեղ մարմնավորում է գլխավոր հերոսի դերը։ Չնայած այս շրջանի զբաղվածությանը, դերասանը նշել է, որ մի քանի հանգստյան օր ունի. «Երբ ես ունեմ 5 հանգստյան օր, ես թռչում եմ»։ Հիշեցնենք, որ դերասանը նաև վերջերս էր մեկնել միացյալ նահանգներ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։